Եթե հաշվի առնենք, որ Սահմանադրական դատարանում արդեն իսկ փոփոխություններ պիտի լինեն, քանի որ խորհրդարանը սահմանադրական փոփոխություններ ընդունեց, Սահմանադրական դատարանի մասին օրենքում եւս փոփոխություններ եղան, ապա այս գործը պահելու այսպես իմաստը, եթե իրենց նպատակին հասել են, որովհետեւ բազմիցս նշել եք, որ նպատակը մեկ անձից ըստ էության նաեւ դա նույնիսկ հենց մեղադրանքի մեջ է գրված, որ խնդիրը ամբողջությամբ նրանում է, որ Հրայր Թովմասյանը իրականում նոր վերջերս 50-ամյակն է իր լրացել, եթե օրինակ 62-ամյակը լրանար, մենք Սահմանադրական դատարանում ճգնաժամ չէինք ունենա ըստ որոշ մասնագետների։ Սա խնդիրը նրանում էր, որ տարիքի հարց կար։ Հիմա տեսեք, մեղադրանքի մեջ էլ իդեպ մեղադրանքի մեջ էլ հենց գրված է այդպես, որ Հրայր Թովմասյանը մինչև 65 տարին է պաշտոնավարել։ Հարգելիներս, նախ այդ գործընթացը եղել է բացառապես օրինական, ինչը չեմ կարող ասել վերջերս տեղի ունեցած գործընթացի մասին։ Եվ ես ավելին ասեմ, ես այդ գործընթացները իրար հետ կապ չեմ տեսնում։ Արա Բաբլյանի գործողությունները լրիվ օրինական են եղել եւ ըստ էության կապ չունի Հրայր Թովմասյանը կլիներ ՍԴ նախագահ թե այլ անձ։ Արա Բաբլյանի գործողությունները բխել են ԱԺ նախագահի գործողություններից եւ վերջինս պետք է ընտրել Սահմանադրական դատարանի դատավորներից մեկին որպես ՍԴ նախագահի թեկնածու, ընտրել էր Հրայր Թովմասյանին։ Ես ինքս գտնում եմ այս երկու process-ները իրարից անջատ։ Այլ հարց է, որ այդ երկրորդ process-ի համար ի վերջո պատասխանատվության հարց է լինելու, որտեղի հիմնավորումները շատ հստակ են։ Այս գործը ամբողջությամբ Արա Բաբլոյանի նկատմամբ անհասկանալի քրեական հետապնդում սկսելն էր, նույն հաջողությամբ նաև Արսեն Բաբայանի նկատմամբ։ Բոլորս էլ հիշում ենք, որ նույնիսկ այնտեղ կալանավորման անհիմն, անօրինական խափամամիջոցի իրավիճակ էր վրա հասել։ Բայց իրավիճակը սա է։ Ստեղ ամբողջությամբ գործողությունները եղել են օրինական։ Քրեական գործի հիմք չկա, քրեական հետապնդման հիմք չկա։ Եթե նույն դատախազությունն էր պնդում Հրայր Թովմասյանի հետ կապված հանգամանքը, վերջիններս պետք է գնահատական տան այս սահմանադրական փոփոխությունները կապ ունեն թե ոչ։ Ես ինքս ունեմ այն կարծիքը, որ այս սահմանադրական փոփոխությունները հիմք դիտարկել ինքնին հակասահմանադրական է։ Եթե մի բան հակասահմանադրական ճանապարհով է ընդունվել, այն իրավական պատշաճ հետևանք չի կարող ունենալ։ Հետևաբար մենք այդ բոլոր գործընթացները կարելի ասել անտեսում ենք։ Պարոն Վարդևանյան, Միեդի որոշման մասին միջանկյալ միջոց չկիրառելու, այսօր շատ խոսվեց, իշխանությունները նշում են, որ սա գալիս է ապացուցելու, որ իրենց գործողությունները իրավաչափ են, բայց այստեղ խնդիրը զուտ միջանկյալ միջոց չկիրառելուն է, չէ՞ վերաբերում, այսինքն գանգատի վերաբերյալ որևէ հարց դեռևս չի բարձրաձայնվել, հա՞։ Գանգատի հետ կապված հարցը այն է, որ Եվրոպական դատարանը իր այդ հաղորդագրության մեջ ընդգծել է իր պատրաստակամությունը priority, այսինքն կարևորություն տալու վերաբերյալ։ Սա է կարևոր հանգամանքներից մեկը եւ երկրորդ։ Տեսեք ինչ է ասել Եվրոպական դատարանը, ասել այս միջանկյալ միջոցը չի բավարարում, քանի որ գտնում է, որ անդառնալի հետևանքներ չկան։ Հիմա կներեք, անդառնալի հետևանքը գիտեք որը կարող է լինել, որ ենթադրենք դատավորները այլևս չկարողանային լինել դատավոր։ Հիմա եթե Եվրոպական դատարանը գտնում է, որ անդառնալի հետևանքի ռիսկ չկա, դա ինքնին նշանակում է, որ կարող է ըստ էության քննել, գտնել, որ դատավորները պետք է վերականգնվեն պաշտոնին եւ իրենք կվերականգնվեն։ Եթե Եվրոպական դատարանը մտահոգություն ունենար, որ վերջիներս չեն կարող վերականգնվել, դա կլիներ անդառնալի հետևանքի ռիսկ։ Ամեն մի իրավիճակ ունի երկկողմանի մեկնաբանման հարց։ Մի կողմից փորձում են մեկնաբանել, երկրորդ կողմը չեն էլ ցանկանում նկատել։ Չէ՞ որ այդ նույն երկրորդ կողմը շատ կարևոր է։ Հիմա ես ներկայացրեցի այդ երկրորդ կողմի հանգամանքներից մեկը, իսկ ըստ էության որոշումը ես ուղղակի կասեմ, ոչինչ իհարկե հնարավոր չի իրավաբանության մեջ կանխատեսել եւ անակնկալներ նաեւ բացասական իմաստով իհարկե լինում են, բայց Բաքան ընդդեմ Հունգարիայի գործը շատ նման է այն իրադարձություններին, որոնք տեղի են ունեցել Հայաստանում։ Այնտեղ էլ էր անցումային դրույթի փոփոխություն սահմանադրության եւ այնտեղ հենց Եվրոպական դատարանը պատկերացրեք Եվրոպայի խորհրդի անդամ երկրի սահմանադրական փոփոխությունը ճանաչել էր հակակոնվենցիոնալ։ Սա Բաքան ընդդեմ Հունգարիայի գործից է ես խոսում, որը տեղի է ունեցել մի քանի տարի առաջ եւ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի մեծ պալատն է այդ որոշումը կայացրել։ Հենց որ եկեք սպասենք կտեսնենք, ամեն դեպքում այն որ այսպես արագ է process-ը գնում, դա մի բանի մասին է վկայում, որ կարևորություն իսկապես տրվել է եւ նաեւ շատ հետաքրքիր կլիներ իմանալ, իսկ օրինակ երբ կոմունիկացրել էին կառավարությանը, հա, այսինքն ինչ հարցեր էին, որ Եվրոպական դատարանի մոտ մտահոգության տեղիք էին տվել։ Իսկ այդ ինչ հարցեր էր ձևակերպել, որտեղ այդ հարցերը չեն հրապարակվում։ Ու նույն այդ հարցերին ինչ պատասխաններ էին տրվել։ Ի վերջո Եվրոպական դատարանի հետ գործերը դա նախաքննություն չի, ոչ էլ նախաքննական գաղտնիքի ռեժիմի մեջ է։ Թող հրապարակեն, բոլորս էլ տեսնենք, քննարկենք, ինչու ոչ։ Այսինքն վաղ է ասել, որ
Ոչ թե վաղ է, ծայրահեղ վաղ է եւ փաստը այն է, որ միեդը միայն միջանկյալ միջոցն է մերժել։ Դա նույնն է, որ ենթադրենք դուք հիմա դիմեք դատարան, միջնորդեք նաեւ որ գույքի վրա արգելանք դրվի անձի, գումարային պահանջ ունեք։ Գույքի վրա արգելանք չդնեն, բայց մի քանի ամիս հետո ձեր պահանջը բավարար են։ Հիմա ձեր համար նշանակություն կունենա այդ գույքի վրա արգելանք դրվել էր թե ոչ։ Իհարկե ոչ։ Սա է։ Տարընթերցում կարող է լինել, թե պարզապես միտումնավոր այլ այսպես իրականություն։ Գործընկերներից մեկը այսօր նկատել է մի հետարքիր միտք էր նշել։ Ցանկացած իրավիճակում, երբ որոշ անձինք կամ ավելի մեծ խումբ անձինք մեկ միտք համառորեն ամեն կերպ տարածում են, ուրեմն այդտեղ մի բան այն չի։ Հավատացեք, սա շատ ճիշտ բանաձև է իրավիճակը գնահատելու։ Եթե մի բանը մենք բոլորս 10 հոգով, 20 հոգով հա նույն բանը կրկնում ենք, այնտեղ մի բան այն չի։ Ու այն էլ են պարագայում, երբ դեռ նոր հրապարակվել է փաստաթուղթ, երբ հələ նույնիսկ անգլերենից հայերեն դա չի թարգմանվել։ Իսկ դուք գիտեք, մեր պետական մարմինները վերջերս շատ են խոսում հայերեն-անգլերեն թարգմանության դժվարությունների մասին։ Երբ նման րոպե իրար հերթ չտալով, նման կերպ տարածում են մտքեր, ուրեմն այնտեղ մի բան այն չի։ Մի բան ճիշտ չեն ասում։ Սա հենց այդպես է։ Վենետիկի հանձնաժողովի պարագայում եւս տարբեր այսպես մոտեցումներ հնչեցին, հետո կապված նաեւ նամակի հետ նշում են, որ սա պարզապես այսպես անձնական դիրքորոշում է եւ Վենետիկի հանձնաժողովի պաշտոնական դիրքորոշումը չէ, այս առումով ինչ կասեք։ Ես ես ուղղակի կասեմ, որ պետք է պարզապես կարդալ Վենետիկի հանձնաժողովի կարծիքի 82-րդ պարբերությունը, որտեղ ամեն հարցի պատասխանը տրվում է։ Բառացի այնտեղ գրած է, որ ափսոսանք ենք հայտնում, որ մինչև 82 կետը մեր մյուս կետերը հաշվի չեք առել։ Բառացի է դա գրված, հասկանում եք, այսինքն դրանից հետո պետք չի էլ մեկնաբանություններ անել։ Եթե այդ կետը չլիներ, գոնե այդտեղ մեկնաբանենք, բայց 82-րդ պարբերությունում այդ ամբողջ կարծիքի դա գրված է։ Բուկիկյոյի հետագայում նամակը կարելի է ասել Վենետիկի հանձնաժողովի նախագահի, հենց հղում էր տալիս 82-րդ պարբերությանը, նույն բառերն էին։ Նույն ափսոսանքը եւ այլն, որը Վենետիկի հանձնաժողովը իր ամբողջ կազմով էր այդ պարբերությունը ավելացրել։ Վերադառնալով Բաբոյանի գործին, բողոքարկելու եք դատարանը։ Ես կարծում եմ, առասարակ իմ կարծիքը այնպեսին է, որ այս փուլում բողոքարկման ենթակա չէ այս որոշումը։ Քանի որ վարույթ իրականացնող մարմնի դիրքորոշումն է, որ վերջինս ճիշտ է գտնում, որ պետք է դատաքննության փուլում այս հարցերին անդրադառնալ։ Հետևաբար, որ կարող է նորից ներկայացնենք, իդեպ դա ցանկացած պահի կարող ենք։ Օրինակ պատկերացրեք, կարա լինի այնպիսի մի իրավիճակ, որ երկու կողմն էլ հենց այդպես, ինչպես դատարանը նշեց, մրցակցությունից ելնելով մի այնպիսի իրավիճակի հանգենք, որ այլընտրանք չունենանք նորից այդպիսի միջնորդություն ներկայացնելու։ Սա է